Երկիր Մեծյան կարելի ասել արդեն կայացած հեռուստաընկերություն է և իր ուրույն տեղն է զբաղեցնում մեր հեռուստաեթերում։ Հեռուստաընկերությունը փորձում է ապահովել բազմակարգություն, հավասարակշռված անաչառ տեղեկատվություն, կազմակերպում է բանավեճեր հասարակությանը հուզող տարբեր հարցերի շուրջ։ Հեռուստաընկերության հաղորդումները բազմաբնույթ են։ Որպես դրական, ես կնշեի այն, որ հեռուստաընկերությունը անդրադառնում է մեր պատմության էջերին։ Հուսով եմ, Երկիր Մեծյան դեռ կներկայանա հեռուստադիտողին նոր բարձրորակ հաղորդումներով, իսկ հեռուստաընկերության կոլեկտիվին մաղթում եմ ստեղծագործական հաջողություններ և ամենայն բարիք։